Ես իմի բերեմ մի փոքր դրվագ ավելացնելով մեր ելույթ ունեցած գործընկերների առաջարկները ըստ էության ամեն մեկը ուներ իր տրամաբանությունը։ Պարոն Մանուկյանից սկսեմ, որ պարոն Մանուկյանը ասաց, որ արտահոսքեր է լինում։ Հիմա եթե արտահոսք է եւ դա անթույլատրելի արտահոսք է, պետք է քննվի եւ համսա ընթացակարգով ստանա բովանդակություն, պատժի ձևով կամ չգիտեմ ինչո՞ւ մի ձևով։ Հիմա ընդհատ հնչեցվեց, չգիտես ինչի, Տարոն Չախոյանի անունը։ Այդ դեպքում դե շատ լավ, պարոն Մարոկյան, դուք էլ կարեք զանգեք, ասեք, պարոն Չախոյան, ո՞նց է հանդիպել ձեր մոտ։ Հիմա դեղ չի խնդիրը, խնդիրը, որ պետք է չլինեն արտահոսքեր, բայց այս օրենքը լրի ուրիշ բանի մասին է։ Այս օրենքը հնարավորություն է տալիս կանխարգելող լուրջ հնարավորություն տալ իրավապահ մարմնին հանցագործությունների բացահայտման, կանխարգելման, պրոֆիլակտիկ հսկայական ներուժա տալիս։ Բայց սրա հետ մեկտեղ ուզում եմ նորից հիշեցնեմ, պարոն Ֆիդանյան, անկախ նրանից դուք տեղակալ եք, գլխավոր քարտուղար եք, ձեր հետ ենք սկսել գաղտնալսման հնարավորությունը ներքին գործերի նախարարությունը։ Տեսեք, գաղտնալսում այդքան բուրըն բան չունեցավ, ինչքան որ այս օրենքի նայել շատ կարևոր գործիք է։ Եվ մրցակցության տեսանկյունից չէ, մի րոպե, դրանից ինքը չի իր բանը կորցնում, արժեքը։ Ինքը շատ կարևոր գործիք է, եւ այդ հնարավորությունը տրված է, եւ ես կուզեմ, որ ոստիկանությունը այս բուրըն բարեփոխումների հենց տրամաբանության մեջ այդ գործիքները ունենա, որովհետեւ հաջորդ օրենքն էլ երբ որ քննարկենք կանխարգելման տեսանկյունից, հենց նույն գաղտնալսումը, բայց այդ չի նշանակում, որ գաղտնալսված նյութը պետք է դուրս գա ընկեր Շամշյանի մոտ։ Չի կարող այս բան լինի։ Չնայած Շամշյանի մոտ օրինական ինչ-որ բաներ են դուրս գալի ձեր սիրելի ճանապարհային ոստիկանությունից, այդպես է։ Շատ լավ, սա ի ուզում ասեի, որ բովանդակությունը ինքը շատ կարող էր բոլոր մտահոգություններով։ Այսա կոնկրետ առաջարկներ եղավ եւ պարոն Խաչատրյանի ֆինանսական բերրի տեսանկյունից։ Դուք ասում եք 20 + 10, պարոն Խաչատրյանը ասում է 250,000, դրանք տարբեր, ասես։ Դե հիմա խնդրում եմ այդ մասն էլ ճշտեք եւ եթե դա այդպես է այդ սարքավորումները, մենք կարող ենք օրենքի մեջ իրոք այդ 3 տարին ոնց է նախատեսեք։ Եթե դա այդպես չի, շատ լավ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։